Հանրային խորհրդի ֆինանսատնտեսական և բյուջետային հարցերի հանձնաժողովի նիստի օրակարգում 3 հարց է։ Առանձնացրել են 30 ամենամեծ անավարտ օբյեկտները, որոնք շինթույլտվությունը ստացել են 10-ից 20 տարի առաջ։ Դրանցից ասենք երիտասարդական պալատն է, Սևան հյուրանոցն է, Եվ այդպիսի շատ կառույցներ, Կասկադում։ Խնդիրը լուծելու համար Հանրային խորհուրդը կառավարությանն առաջարկելու է յուրաքանչյուր անավարտ օբյեկտի նկատմամբ անհատական մոտեցում ցուցաբերել։ Այդ 30 օբյեկտները քաղաքի կենտրոնում են և փչացնում են քաղաքային տեսքը։ Միտեղ ասենք կառուցապատողը սնանկ է ճանաչվել, միտեղ ասենք քաղաքապետարան այլ առաջարկություններ է ներկայացնում, այնպես որ դրանք միանշանակ և միօրինակ որոշումով դժվար կլինի լուծել։ Ճարտարապետության և քաղաքաշինության վարչության պետի խոսքով սովորաբար շինթույլտվությունը տրվում է 2 տարով, բայց կառուցապատողը կարող է դիմել և երկարաձգել պայմանագրի ժամկետը։ Քաղաքաշինության մասին օրենքով կամ իրավական այլ ակտերով էլ 10-ից 20 տարվա շինթույլտվության անդրադարձ չի արվել։ Քաղաքաշինության կոմիտեում նմանատիպ հարց բարձրացված չի եղել, ներկայացված չի եղել։ Օրակարգի երկրորդ հարցով երկաթուղով բեռնափոխադրումների սակագների իջեցումն է, արագության մեծացումն ու հարավկովկասյան երկաթուղիների զարգացման հեռանկարը։ Ամենակարևոր խնդիրներից մեկը հաղարծին Կայարանի հատվածում Միջևան Ռազդան երկաթ գծի փլուզված 800 մետր հատվածի վերագործարկման վերակառուցման հարցը, որ երկաթ գծի շարքից դուրս է եկել այդ հատվածով, և Միջևանը երկաթ գծային կապով խզված է։ Օրակարգի երրորդ հարցը վերաբերում էր ակադեմիկոս Արմեն Գալոյանի մշակած Գալարմին պրեպարատին, այն նախակլինիկական փորձարկման կարիք ունի։ Վիտալի Գրիգորյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։